Բարձրացես։ Եթե փոքրիկ երեխաներ ունեք, հրավիրեք իրենց էկրանների մոտ։ Նրանք դες անկասկած շնորհակալ կլինեն, քանի որ այս հաղորդման հերոսը իրենց կողմից շատ սիրված Էլվինի մասին մուլտֆիլմի ստեղծող Ռոզ Բաղդասարյանն է։ Ռոզ Բաղդասարյան կրտսեր, Հոլիվուդյան Բաղդասարյան Film Corporation ընկերության նախագահ, կինոպրոդյուսեր, սցենարիստ, դերասան, երգիչ։ Էլվինը եւ շերտավոր սկյուռիկները հանրահայտ մուլտիպլիկացիոն սերիալի հեղինակն է, համանուն կինովարկածի պրոդյուսերը, Elvin and Chipmunks franchising-ային բրենդի սեփականատերը, հայտնի կոմպոզիտոր եւ հեռուստահաղորդավար Ռոզ Բաղդասարյան ավակի որդին է։ Պարոն Բաղդասարյան, լսել եմ, որ դուք William Saroyan-ի ազգականն եք։ Very close actually because William Saroyan's Մենք շատ մոտ ազգականներ ենք։ Սարոյանի մայրն ու իմ տատը հարազատ քույրեր էին։ Այսինքն հայրս ու Սարոյանը մորաքրոջ տղաներ էին։ Բիլը, մենք այդպես էինք անվանում նրան, 10-11 տարով հայրիկիցս մեծ էր, բայց քանի որ նրանք բացի ազգականներից նաև հարևաններ էին, միասին էին մեծացել և շատ մտերիմ էին։ Բիլը նույնիսկ խնամել է հորս, երբ նա փոքր էր։ Երբ Սարոյանը գրեց քո կյանքի ժամանակը ստեղծագործությունը, հայրս արդեն 19 տարեկան էր, և նա ներկա էր Բրոդվեյում այդ պիեսի բեմադրությանը, ինձ շատ էր պատմում այդ օրվա մասին։ Բիլը շատ հաճախ էր գալիս մեր տուն։ Նա մեզ պատմում էր այն բոլոր պատմությունները, որոնք հետագայում իր հիանալի գրքերի մեջ էր ներկայացնում։ Հաճախ կիսվում էր գրելուց առաջ։ Իսկ երբ ես մեծացա, սկսեցի կարդալ նրա ստեղծագործությունները։ Կարդացել եմ գրեթե բոլորը։ Իմ ամենասիրած գործերից են «Իմ անունը Արամ է», «Մարդկային կատակերգություն» գրքերը։ Երբ վերադարձա Ֆրեզնո, հայրս ինձ մեքենայով պտտեցրեց բոլոր այն վայրերով, որոնք կապված էին Սարոյանի հետ։ Կարելի է ասել, որ Սարոյանն ինձ ուղեկցել է ողջ կյանքիս ընթացքում։ Ասեմ նաև, որ նա շատ ուրախ մարդ էր։ Դաշքիրը, ձեր հայրիկը, Ռոզ Բաղդասարյան ավակը, ստեղծագործելիս քննարկում էր, խորհրդակցում էր Սարոյանի հետ։ Well, it's funny because մի լավ պատմություն կա։ Հորս գրած առաջին երգը կոչվում էր «Արի իմ տուն»։ Այն բավականին ռիթմիկ էր։ Երբ հայրս ցույց տվեց այն Սարոյանին, նա ասաց, որ երգն իրոք շատ լավն է, բայց ինչ-որ բան պակաս է, ինչ-որ քաղցր համ է պակասում։ Այդպես էլ ասաց, նռան կամ ծիրանի պես մի քաղցր բան պետք է ավելացնել այդ երգին։ Հայրս էլ բառացիորեն արեց հենց այն, ինչ Բիլը ասաց։ Նա երգի մեջ ավելացրեց հետևյալ խոսքերը. «Արի իմ տուն, ես քեզ կհյուրասիրեմ քաղցրեղեն, խնձոր, ծիրան և բալ»։ Come on to my house, I'm gonna give you candy. Come on to my house, I'm gonna give you candy. Ռոզ Բաղդասարյան ավակը ծնվել է Կալիֆոռնիայի Ֆրեզնո քաղաքում 1919 թվականին։ Իսկական անունն է Ռոստոմ Սիփան։ Դեռ վաղ երիտասարդության տարիներին սկսել է երաժշտություն գրել, բանաստեղծություններ եւ սցենարներ։ Մի քանի տասնյակ հրաշալի երգ է ստեղծել։ Նա բացահայտել է երաժշտություն ձայնագրելու հատուկ մի տեխնիկա, որը ձայնի ներմուծման եւ վերարտադրման արագությունների տարբերության շնորհիվ ապահովում է տատանվող բարձր տեմբր, որը շատ են սիրում երեխաները։ Բաղդասարյանը հորինել է հեքիաթային հերոսների, որոնք իբր կատարում են այդ երգերը։ Դրանք են Էլվին շերտավոր սկյուռիկը եւ նրա ընկերները՝ Սեյմոնը եւ Թեոդորը։ Ռոզ Բաղդասարյան ավակը 3 անգամ Գրեմի մրցանակի է արժանացել։ Նրա երգի զայնասկավառակների վաճառքի ընդհանուր քանակը տասնյակ միլիոններով էր թվարկվում։ 1958 թվականին գրված «Christmas Don't Be Late» հայտնի երգը դարձավ իր ժամանակի ամենաշատ սպառվող երգը։ Ընդամենը 50 օրվա ընթացքում վաճառվել էր 4.5 միլիոն ձայներից։ Այդ ռեկորդը անհասանելի էր մինչև 1964 թվականը, երբ այն հաղթահարեց Beatles-ը իր հանրահայտ «I Want to Hold Your Hand» երգով։ Բաղդասարյանը ստեղծել էր իր սեփական հեռուստատեսային շոուն, որը վարում էր Dave Seville ծածկանունով, տիկնիկ շերտավոր սկյուռիկների հետ միասին։ Նկարահանվել է գեղարվեստական ֆիլմերում, այդ թվում Ալֆրեդ Հիչքոքի «Հետևի պատուհանը» կինոնկարում։ The songwriter,
who plays the same melody over and over again. Ռոզ Բաղդասարյան ավակը մահացել է 1972 թվականին 53 տարեկան հասակում. Ինչպես սկսվեց Էլվին Չիփմակի պատմությունը, այդ շերտավոր սկյուռիկ, Հայաստանում ավելի շատ տարածված է, ավելի հաճախ ասում են Բուրունդուկ, Էլվին Բուրունդուկի պատմությունը, ինչպես այն ստեղծվեց. About 1958 1958 թվականին հայրս արդեն կին ու 3 երեխա ուներ, բայց փող չուներ։ Նրա բանկային հաշվին ընդամենը $200 կար։ Հայրս այդ ամբողջ գումարը հանել է հաշվից ու պրոֆեսիոնալ ձայնագրիչ գրել։ Իսկ հետո նա մի շատ հետաքրքիր բան է արել։ Հայտնաբերել է երգ ձայնագրելու մի նոր եղանակ։ Նա դանդաղեցնում էր ձայնագրման արագությունը, իսկ հետո վերարտադրում սովորական ընդունված արագությամբ։ Շատ օրիգինալ բան էր ստացվում։ Ooh ee ooh ah ah ting tang walla walla bing bang ooh ee ooh ah ah ooh ee ooh ah ah ting tang walla walla bing bang ooh ee ooh ah ah ting tang walla walla bing bang ooh ee ooh ah ah ting tang walla walla bing bang ooh ee ooh ah ah ting tang walla walla bing bang that song it became a huge success Մանկական զվարթ ձայնի էր նման դա հենց այն էր ինչ պետք էր մուլտֆիլմի համար Քանի որ անիմացիոն ֆիլմերի հերոսները սովորաբար փոքրիկներն են լինում, այդ եղանակով ստեղծված առաջին երգը, կախարդ բժիշկը, անհավանական հաջողություն ունեցավ։ 3-4 ամիս անց հայրս որոշեց, որ այդ ձայները հարկավոր է անձնավորել, և գրեց շերտավոր սկյուռի երգը։ Հենց այդ երգի կատարումով էլ հանրահայտ դարձան նրա ստեղծած մուլտիպլիկացիոն հերոսները՝ Էլվինը, Սայմոնը և Թեոդորը։ Անունները որտեղից եկան։ Ինչու՞ մեկի անուն ով էր դրել իր պերսոնաժին։ My dad got the names of Alvin, Հայրս իր հերոսներին անվանեց Էլվին, Սայմոն և Թեոդոր, քանի որ հենց այդ անուններն էին կրում իրեն այդ երգերը պատվիրած ձայնագրող ընկերության ղեկավարները՝ Էլ Բենեթը, Սայ Վարոնկերը և Թեդի Քիփը։ Տարքիրը, իսկ ինչու որպես հերոս ընտրեց հենց այդ շերտավոր սկյուռիկներին, բուրունդուկներին։ My dad was from Fresno. Հայրս Ֆրեզնոից էր։ Այնտեղ շատ են այդ զվարճալի կենդանիները։ Մի անգամ նա մեքենայով անցնում է ազգային պարկով, մտորելով, թե որ կենդանին պետք է կատարի իր գրած երգերը, երբ հանկարծ մեքենայի ճանապարհը կտրում է հենց շերտավոր սկյուռը։ Այդ անվախ գազանիկը ցցվում է մեքենայի առջև, գորոզ դիրքով կանգ առնում ճանապարհի մեջտեղում և հորս ստիպում է շրջանցել իրեն։ Հայրս շատ է ծիծաղում։ Եվ որոշում է, որ հենց այդ քաջ սկյուռիկն էլ կդառնա իր հերոսը։ Այդպես սկսվեց Էլվինի պատմությունը։ Հետաքրքիր է, այն ժամանակվա երեխաները նույնչափ էին սիրում Չիփմակերին, որքան ժամանակակից երեխաները։ I'm happy to say that children both Ես երջանիկ եմ հայտնել, որ երեխաները միշտ են սիրել փոքրիկ բուրունդուկներին։ Հնարավոր է, որ ժամանակակից մանուկները նրանց ավելի շատ են սիրում, քան անցյալում էր։ Եվ հիմա 53 տարի անց Էլվինն ու բուրունդուկները ավելի պահանջված են, քան երբևէ։ Ինչպես ծնվեց այդ նախագիծը վերածնելու գաղափարը։ Գիտեմ, հայրիկը շատ երիտասարդ տարիքում մահացավ, և դուք ունեցաք այդ համարձակությունը առանց հայրիկի վերսկսել և շարունակել այդ գործը։ Ինչպես որոշեցիք։ Well, the short answer is stupidity. I had no idea. Եթե կարճ պատասխանեմ, ապա միայն մեկ բառ կասեմ. իմ արածը հիմարություն էր։ Ես չունեի ոչ մի գաղափար, ոչ մի պատկերացում։ Չէի հասկանում, թե որքան դժվար է լինելու։ Պարզապես շատ եմ սիրել հորս և ուզում էի շարունակել այն, ինչ ինքն էր ստեղծել։ What he had created. Need I remind you it's your day to do the laundry? Էլվինը եւ նրա ընկերները վերածնվեցին 1973 թվականին Ռոզ Բաղդասարյան կրտսերի եւ նրա ապագա կնոջ Ջենիս Քարմանի ջանքերի շնորհիվ։ Շերտավոր սկյուռիկները հեռուստաեթեր վերադարձան սկզբից մուլտիպլիկացիոն սերիալի հերոսների, իսկ հետո նաեւ հաղորդավարների տեսքով։ 1981 թվականին NBC ալիքում մեկնարկեց Elvin and the Chipmunks անիմացիոն հեռուստատեսային շոուն, որը էկրանների մոտ էր հավաքում ավելի քան 10 միլիոն մարդ։ 2007-ին Բաղդասարյանը 20th Century Fox կինոընկերության հետ համատեղ նկարահանում է Էլվինի և շերտավոր սկյուռիկների մասին լիամետրաժ խաղարկային ֆիլմը։ Շերտավոր սկյուռիկների նորացված կերպարը ստեղծվել էր համակարգչային նորագույն տեխնոլոգիաների միջոցով։ Էլվինի փոխարեն երգում էր ինքը Ռոզ Բաղդասարյանը։
Կինոկատագերգությունը բլոքբասթեր է դառնում եւ տարվա լավագույն ընտանեկան ֆիլմ է հրճակվում։ American Music Awards մրցանակի է արժանանում լավագույն soundtrack անվանակարգում։ Զուգահեռ նոր ալբոմներ են ձայնագրվում, որոնք Emmy եւ Young Artist մրցանակների են առաջադրվում։ 2009 թվականին ներկայացվում է շերտավոր սպյուռիկների մասնակցությամբ երկրորդ ֆիլմը։ Շարքի երրորդ կինոկատակերգությունը էկրաններ դուրս եկավ 2012-ի հունվարի սկզբին եւ հոստանում է նոր ռեկորդներ սահմանել։ My wife and I Ես ու կինս մտածեցինք, որ բուրունդուկները լավ պերսոնաժներ են եւ պետք է վերադառնան։ Սկսեցինք խորհրդակցել, բայց մարդկանցից շատերն ասում էին՝ «Ոչ, ոչ, չանեք այդպիսի բան»։ Լավ է, որ այդ ոչերը ի վերջո մերժեցինք։ Մենք օգնեցինք այդ գազանիկներին վերածնվել եւ շարունակել երգել ու զվարճացնել երեխաներին։ Սկզբից նրանք միայն երգում էին, իսկ հետո սկսեցին նաեւ հեռուստատեսային շոու ծրագրեր վարել։ Այդ ծրագրերը չափազանց մեծ լսարան էին հավաքում։ Դրանից հետո նոր մուլտֆիլմեր նկարեցինք ստուդիոյի մասնակցությամբ, հետո ահռելի մեծ բյուջեով լիամետրաժ ֆիլմ նկարեցինք, որը հնչեղ հաջողություն ունեցավ։ Հետո եւս մի ֆիլմ։ Այդպես Էլվինը ու նրա ընկերները նոր կյանք ստացան։ Լավ է, որ մենք այնքան հիմար էինք, որ այդ մարդկանց ոչը չընկալեցինք։ Անձամբ դուք ով եք այդ ֆիլմում, սցենարի հեղինակն եք, երաժշտության հեղինակն եք, ինչ գործ եք կատարում այնտեղ։ Well, on the movies, my wife and I Հերուստաշոյի համար կինս ու ես անում ենք հնչյունավորումը։ Օրինակ, ես եղել եմ եւ Էլվին, եւ Սայմոն, եւ Դեյվիդ Սեվիլ։ Իսկ կինս հնչյունավորել է Թեոդորին եւ աղջիկ բուրունդուկներին։ Ֆիլմի համար մենք դա չենք անում, բայց սովորեցնում ենք դերասաններին, թե ինչպես է պետք հնչյունավորել մեր հերոսներին։ Իմ կինը տարբեր պատմություններ է գրում, նոր գաղափարներ է տալիս, հերոսներ է հորինում, կատարում է սկյուռների արտաքին տեսքի ձևավորումը։ Կինոյում նրանք մի քիչ այլ են, քան հեռուստաշոուի ժամանակ կամ մուլտֆիլմերում։ Մի երկու օր առաջ ավարտեցինք մեր երրորդ ֆիլմը, որտեղ Էլվինն ու սկյուռիկները ճանապարհորդում են նավով եւ հայտնվում են մի կղզում։ Ֆիլմը պետք է ամանորին էկրան բարձրանա։ Ալվիներ կյանքում շատ-շատ բան է հասցրել անել։ Նա եղել է ամենուր եւ ցանկացած մարդ երևի երազեր այդպիսի կյանք ունենար, անգամ գիտեմ նախագահի թեկնածու է եղել Ալվինը։ Ես գիտեմ նույնիսկ Ջոն Քենեդին է մարցակից իրեն են կալում։ Այո, այո, հայրս մի հիանալի երգ էր գրել, որը կոչվում էր Էլվինը նախագահի թեկնածու։ Այդ թեմային նվիրվեց մուլտֆիլմի հերթական սերը։ It's nice. It's good. John Kennedy. Դա այն ժամանակ էր, երբ սենատոր Ջոն Քենեդին ուզում էր նախագահ դառնալ, եւ հայրս այդ երկրի ձայնագրությունը ուղարկեց Քենեդին։ Պատկերացնում եք, Քենեդին պատասխանել էր նրան։ Նա գրել էր, թե ուրախ է իմանալ, որ ընտրություններում գոնե մեկ արժանի մրցակից կունենա։ Ինչ է անելու Էլվինը հետագա իր կյանքում, որը վստահ եմ շատ երկար է լինելու։ You know, my wife and I are always looking to figure out what's Մենք կնոջս հետ անընդհատ մտածում ենք դրա մասին։ Նոր պատմություններ ենք փնտրում ապագա սյուժեների համար։ Հիմա մտածում ենք, որ պետք է ուղիղ եթերում մի նոր հեռուստատեսային շոու կազմակերպենք սյուրիկների մասնակցությամբ։ Այն բացի Միացյալ Նահանգներից կհերարցակվի նաև Եվրոպայում, Լատինական Ամերիկայում, Ավստրալիայում։ Ռոզ Բաղդասարյան կրտսերը կրթությամբ իրավաբան է, մանկուց աշխատել է հոր հետ նրա հեռուստատեսային շոույում որպես խմբագիր և հնչյունային ռեժիսոր։ Հոր մահից հետո ստանձնել է Բաղդասարյան Film Corporation ընկերության ղեկավարությունը։ Նա պաշտոնապես գրանցում է Elvin Chipmunks բրենդը և դարձնում է այն ֆրանչայզինգային ապրանքանիշ։ Կոմերցիոն գրագետ մոտեցման շնորհիվ այժմ Էլվինը եւ նրա ընկերները ոչ միայն երգում են կինոյում, մուլտֆիլմերում եւ հեռուստաշոուներում, այլ նաեւ օգնում են շուկայում տարբեր ապրանքներ իրացնելու գործում։ Ալվինը տարբեր երկրներում է եղել, ոչ մի անգամ առայժմ Հայաստանում չի եղել։ Չեք ուզում ուղարկել իրեն Հայաստան, պատմական հայրենիք։ All of Alvin's Elvini bolor stegtsogneri hayer en yev na anpayman ճանապարհորդի Հայաստանը։ We're going to have to get Alvin over to Armenia. Տարքիդը ցանկացած հայ ստեղծածը պետք է ինչ որ հայ բան պետք է որ պարունակի։ Ես նկատում եմ, որ Ալվինը ինչ որ հայկական բնավորություն ունի։ Obviously my dad
Իհարկե, կարծում եմ Էլվինը նույնպես հայ է, մեր հայրենակիցն է։ Միգուցե դրա համար եմ ես նրան այդքան սիրում։ Ես ու հայրս միշտ բարձանքով ենք նշել, որ հայ ենք։ Երբ ես Յան վերջավորությամբ ազգանուն եմ տեսնում ինչ-որ տեղ, ապա միշտ ուրախանում եմ, որ ահա եւս մեկ հայտնի կամ ականավոր հայ է հայտնվել։ That's another great Armenian. Իսկ Հայաստանում դուք չեք եղել երբեք։ No, no, I have not been to Armenia. Դեռ ոչ, բայց պատրաստվում եմ։ Իմ շատ մոտ ընկերները Ալբերտն ու Անժելան մի քանի անգամ եղել են Հայաստանում։ Նրանք հայերեն են խոսում, բարեկամներ ունեն այնտեղ։ Ես ուզում եմ Հայաստան գնալ նրանց հետ, որպեսզի կողքից լինեն մարդիկ, ովքեր կարողանան ինձ ամեն ինչ ցույց տալ, ներկայացնել։ Համեցեք Ալվինի հետ միասին։ Իսկ հայերեն հասկանում եք, պարոն Բաղդասարյան, կամ գիտեք ինչ որ հայերեն բառեր։ I know a few words as I, you know, when my dad Այո, մի քանի բառ գիտեմ։ Հայրս խոսում էր հայերեն եւ փորձում էր մեզ սովորեցնել, օրինակ, ինչպես ես, you know, շատ լավ եմ։ Ամեն մարդ շաբաթոր հիդիգուն գասիրա։ Everyone loves Saturday night. Իսկ երբ հայրս բարկանում էր, ապա ասում էր. Ամոթ, հերիկե, you know. Շատ եմ սիրում լսել հայերեն խոսքը, բայց ինքս ցավոք չեմ խոսում։ Պարոն Բաղդասարյան, ես շնորհակալ եմ ձեզ եւ հուսով եմ, վստահ եմ, որ հաջորդ մեր հանդիպումը տեղի կունենա Երևանում։ Thank you so much. Thank you.